Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Հակացիները, երբ որ այսպես միջոցառում անում, չեն կարողանում Եռաբլուրի մոտենալ։ Ինչի՞ց է իշխանությունը վախենում, մշտապես փակում եք այսպես իրադարձությունների ժամանակ, թե տխուր լինի, թե բանակի օրվան լինի, ինչու է փակում։ Ինձ բանակի օրը պետք է հավանաբար շնորհավորանքով սկսեք, եւ շնորհավորում եմ բոլորիս մեր բանակի օրվա կապակցությամբ։ Եվ երկրորդը ընդհանրապես կազմակերպչական խնդիրներ են, այսինքն ես չեմ կարծում, որ որևէ մեկի մուտքը հատկապես խոչընդոտվում է։ Տեսնում եք, որ բազմաթիվ ավտոմեքենաներ են գնում գալիս, հավանաբար կազմակերպիչները այնպես են անում, որ մարդկանց նեղություն չտա։ Լրագրողները լուսաբանում են, բայց չեն թողնում ոնց եք։ Շնորհավորում եմ, գրավ։